Օրը 6-ից 8 ժամ նստում ես համակարգչի առաջ ու մեջքդ սկսում է ցավել։ Շատերի աշխատանքը նստակյաց է, դրա համար էլ մեջքի ցավը շատ տարածված է։ Բայց մի քանի պարզ վարժություն կարող է օգնել ձեզ թեթևացնելու լարվածությունը։ Վարժությունները կատարում ենք բավականին դանդաղ, 3 մոտեցում, 10 կրկնողությամբ։ Չենք մոռանում վարժության ժամանակ կենտրոնանալ շնչառության վրա։ Այս բոլոր վարժությունները կօգնեն ձեզ մեղմացնել ձեր մեջքի ցավերը, բայց ուզում եմ հիշեցնել, որ շատ կարևոր է օգտվել նաև մարզասարքերից։ Մարզասարքերից օգտվելու ձևերը և վարժությունները կարող եք տեսնել իմ էջում։